Ամերիկյան զինուժը դաշնակիցների հետ անցած գիշեր Սիրիայում կառավարական բանակի ավելի քան 100 զինվոր է սպանել, երբ վերջիններս ըստ պաշտոնական հաղորդագրության լայնածավալ հարձակում են սկսել քրդական խմբավորումների դեմ։ Կոալիցիոն ուժերի տարածած հայտարարության համաձայն Ասադի բանակը նախահարձակ է եղել 500 զինվորներով և ծանրզին տեխնիկայով, փորձելով քրդերից մաքրել Եփրատի արևելքում ընկած տարածքը։ Արևմտյան կոալիցիան ըստ հաղորդագրության ետ է շպրտել հարձակումը և հիմա էլ զգուշացնում է, այսուհետ ևս պաշտպանելու է իր դաշնակիցներին, որոնք արդեն մի քանի տարի է ՆԱՏՕ-ի զորքերի հետ պայքարում են իսլամական պետության ահաբեկիչների դեմ։ Ընդ որում, այս զգուշացումը անուղակի հասցեագրված է նաև Թուրքիային, որն արդեն շուրջ 3 շաբաթ է Սիրիայի հյուսիսում ռազմական գործողություններ է իրականացնում Ամերիկայի աջակցությունը վայելող քրդական խմբավորումների դեմ։ Հեղինակավոր New York Times-ի թղթակիցը Օվանձամփ է եղել այդ շրջաններում և զրուցել ամերիկացի զինվորների հետ, պնդում է, չի բացառվում, որ առաջիկայում Միացյալ Նահանգների և Թուրքիայի տարաձայնություններն այս հարցում վերածվեն զինված արճակատման։ «Մենք շատ հպարտ ենք, որ այստեղ ենք և ուզում ենք, որ դա բոլորը գիտակցեն», Մամբիջում ասել է ամերիկացի գեներալներից մեկը։ Թղթակիցը հետաքրքրվել է, իսկ եթե Թուրքիայի համար այս ուղերձը հասկանալի չլինի, եթե նրանք հարձակվում են մեզ վրա, մենք էլ ագրեսիվ հակահարված կտանք, մենք կպաշտպանենք ինքներս մեզ», ասել է Սիրիայում ամերիկյան ուժերի հրամանատար գեներալ Փոլ Ֆանքը։ Ժամանակին Սիրիայի հյուսիսային այս շրջանները գտնվում էին իսլամական պետության ահաբեկիչների հսկողության տակ, սակայն նահանգները դաշնակից ուժերի և քրդերի աջակցությամբ 1 տարի առաջ ազատագրեցին այն, փաստում է New York Times-ի թղթակիցը հավելելով. Թուրքիան այժմ ուզում է, որ ամերիկյան զինուժը դուրս գա իր հետ տանելով քրդերին, Վաշինգտոնը մերժում է, ինչը կարող է ՆԱՏՕ-ի 2 դաշնակիցների միջև աննախադեպ ռազմական բախման պատճառ դառնալ։ Շաբաթվա սկզբին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը կրկին քննադատեց դաշնակից նահանգներին, հրապարակավ պնդելով, թե Ամերիկան դրժում է Թուրքիային տված խոստումներն ու Անկարայի շահերին հակասող քաղաքականություն վարում։ Օզոման սիզին Պարոն Օբաման չասած ճշմարտությունը, Թրամփը եւս շարունակում է այդ ուղին։ Դուք խոստանում էիք դուրս բերել ձորքերը Սիրիայի հյուսիսային Մանբիջ քաղաքից։ Ինչու եք մինչև հիմա այնտեղ, ում եք բերել այդ քաղաք։ Քրդական դեմոկրատական կուսակցության զինյալներին մենք կմտնենք Մանբիջ եւ կվերադարձնենք այն իր իրական տերերին։ Ամերիկյան կողմը միջդեռ շարունակում է պնդել, որ քրդերը ոչ միայն ահաբեկիչներ չեն, այլև մեծ ներդրում են ունեցել և աջակցել արևմտյան կոալիցիային իսլամական պետության դեմ պայքարում։ Մինչ նրանց հաստատվել այս տարածքներում ահաբեկիչներն էին իրենց խալիֆայությունը հաստատել, թերթին ասել է ամերիկյան ուժերի հրամանատարը ընդգծելով, որևէ մեկը չէր կարող դա անել, սակայն քրդերը կարողացան ահաբեկիչներից ետ գրավել Ռաքան, ինչը նրանց իրավունք է տալիս այսօր նստել բանակցային սեղանի շուրջ։ Ամերիկյան մեկ այլ հեղինակավոր պարբերականի Washington Post-ի լուծաբանն էլ գրում է. Սիրիայի քրդերը Ամերիկայի համարձակ դաշնակիցներն են, որոնց լքելը շատ սխալ կլինի, բայց մյուս կողմից չի կարելի նաև թողնել, որ այս թեժացած հակամարտությունը էլ ավելի խորանա։ Ամերիկյան զինուժն արել է իր գործը հիմա, անզիջում դիվանագիտության հերթն է, գրել է Washington Post-ը տեղեկացնելով։ Հենց այս հարցերը քննարկելու համար շաբաթավերջին Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Herbert McMaster-ը կմեկնի Թուրքիա։